Տասնյակ ընտանիքներով բնակեցված Նուբարաշեն Բեութ թաղամասը աստիճանաբար դատարկվում է։ Բնակիչները հեռանում են ջուր չունենալու պատճառով։ Տևական ժամանակ է բողոքում են ջրի բացակայությունից։ Նրանք նշում են, որ օրվա ընթացքում 2 ժամ ջուր ունենալն իրենց համար տոն է դառնում։ Մոտ 2 տարի է արդեն չեն տալիս։ Կտրված է։ Կարող են մի օր տան, մի 2 ամիս, 3 ամիս չտան։ Ամբողջ մեր մենք ջուր չենք ունեցել։ Նոր տարվա օրը մենք ջուր չենք ունեցել։ Բնակիչները պնդում են, որ մի քանի տարի առաջ ջուր ունեին, բոլորին բավականացնում էր, հիմա օրերով ջուր չեն ունենում, ստիպած կամ պետք է գնեն կամ մի քանի 100 մետր գնան ուրիշ տեղից ջուր բերելու համար։ Շատերն անգամ ամանորին ջուր չեն ունեցել, ստիպած ձյունն են հալեցրել հասարակ կենցաղային խնդիրները լուծելու համար։ Գումարն է գալիս, ասում է եկեք մուծեք, գումար ա գրում, եթե ջուր չունենք, ինչ ես դու գումար գրում։ Խի ես գրում, դու ով ես որ գրում ես։ Շոչիկը թազա առը դրել եմ, շոչ այնքան օդ են տվել մեջը, որ շոչիկս փչացելա չեմ դնելու։ Ջերով թող ապահովի, ես կմուծեմ, չէ՞։ Տալու եմ սաղ ջրաչափերը, հարևանները չնեղանան, ջարդելու եմ, այդ լուկի բաննել եմ, նասոսներ եմ ջարդելու, թող մեզի ապահովի ջերով։ Ընտանիքները վստահեցնում են, որ իրենց համբերությունն արդեն հատել է, 2 տարի է բողոքում են, բայց ապարդյուն, պնդում են, որ աշխատակիցներն անգամ չեն եկել ջրաչափերը պլոմբելու, իսկ պոմպերը ոչ մի օգուտ չեն տալիս։ Մենք մուծում ենք անում ամեն ամիս 3000 դրամ մոտավորապես մուծում ենք անում։ Ջուր չունենք, բայց մուծում ենք անում, ու դրան են պլյուս մեզ մեր հաշվիչի վրա 26000-ի դեռ գումար անստաց։ Օրերը տականալուն պես բնակիչների անհանգստությունն ավելի է մեծանում։ Չգիտեն, թե ինչպես են ողոքելու իրենց այգիները։ Մի քանի տարի առաջ խմելու ջրով էին ողոքում, բայց այսօր դա էլ չկա։ Թաղամասի բնակիչները շարունակում են կաննավոր վճարել ջրի համար, այն դեպքում, երբ ամիսը մի քանի ժամ են ջուր ունենում։ Հիմա նասոսնել են կարել դրել, ամեն ինչն էլ ամիսներով ջուր չենք ունենում։ Էսա մեկ էլ այգիները արդեն էսա կկանաչեն, ջուր չկա, այդ ծառերը լրիվ կչորանան։ Բավական չի, որ մեզ ոռոգման ջուր չեն տալիս, որ այգեգործական տարածք է համարվում։ Ասում են ձեր ճոճիկներով ջրեք, մինչև հիմա ճոճիկով այգի ենք ջրել, խմելու ջրով, հիմա էդ էլ չկա։ Վստահ են, խնդիրը շտապ լուծում է պահանջում, հակառակ դեպքում չգիտեն, թե ինչ միջոցների են դիմելու։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղեզարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։